Բարի երեկո, շանթ հեռուստաընկերության ուղի եթերում տեսանկյուն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Եվ այսպես Գյումրիի մոտ 420 բնակարանների և Ախուրյանում կիսատ թողնված 3 շենքերի շինարարության մեկնարկի մի քանի ժամ կետ է նշվել, իհարկե հիշեցնեմ վերջինը, դա նշվում էր օգոստոսի 15-ը, բայց ինչպես տեսնում եք, բացահայտ ու ակնհայտ է, որ շինհրապարակներում դատարկություն է։ Թերևս շինարարական կազմակերպությունը այսօր միայն նշում է ավարտի ժամ կետ, հաջորդ տարվա սեպտեմբեր, ինչը գրեթե անհավանական է։ Իսկ ձգձգման պատճառները ում է հայտնի, հարցական է սա, առավելևս երբ հարցապնդումներ այս ուղղությամբ և պատասխանատուների և գլանդերի շինարարական կազմակերպությանը ռեալ պատասխաններ չեն պարունակում։ Սակայն այս ընթացքում նաև Գյումրիի քաղաքապետանը շարունակում է քաղաքում տնակների գույքագրում և հաշվառում կատարել։ Փորձենք տեղեկանալ, թե ինչպես են այս աշխատանքները գնում և արդյոք երբ կլինի հստակային պատասխանը, թե երբ է սկսվելու Շիրակի մարզում բնակարանաշինական այն ծրագիրը, որը նախատեսվում է դեռ սկսել օգոստոս ամսին։ Եվ այսօր իմ հյուրերն են քաղաքապետարանի համայնքային գույքի հաշվառման և կառավարման բաժնի պետ Արտյոմ Դավթյանը և Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը։ Դերևս պարոն Դավթյան, սկսենք Վահան Թումասյանից, քանի որ ընդամենը մեկ օր առաջ Վահան Թումասյանը հայտարարեց, որ շինարարության ժամկետների ձգձգման, մեկնարկի ձգձգման և ինչպես նաև 1756 բնակարանների սեփականաշնորհման և շենքերում տեղի ունեցած տեղեկատվությունների վերացման աշխատանքները վերջապես սկսվելու են կամ երբ են սկսվելու, այս հարցով չստանալով համապատասխան, ինչքանով հասկացա հարցումներին համապատասխան պատասխաններ, դուք պատրաստվում եք դիմել կամ հավանաբար արդեն դիմել եք երկրի կառավարությանը, խոսքը վարչապետին և քաղաքաշինության նախարարության ուղված նամակներն են։ Ուզում եմ հասկանամ գրավոր նամակները ինչ էս, եթե հղել եք, նույնաբովանդակ է եղել հարցումները և հետաքրքիր է, գոնե պատասխաններում փոփոխություն եղել է։ Հիմա նախ շնորհակալություն հրավերի համար, շատ էական, շատ կարևոր խնդիր է, որ և ես ողջունում եմ, որ մամուլի ուշադրության կենտրոնում է, հատկապես տեղական մամուլի, առաջին հերթին տեղական մամուլը կամ Շիրակի մարզում գործող զանգվածային լրատվամիջոցները պետք է շարգելի լինեն, ասեմ, մենք գրեթե պարբերաբար յուրաքանչյուր ամիս մի քանի հարցապնդումներ ենք ուղարկում, կապված ինչպես բնակարանաշինության, այնպես էլ անհատապատության խնդիրների, բայց ոչ միայն հարցումներ, այլ նաև առաջարկությունների փաթեթներ ենք ուղարկում, շատ դեպքում առաջարկությունների մասը ուղղակի է, անմիջապես է հերկվում կամ մերժվում, բայց հետագայում հասկանում ենք, որ երկար մտածելուց հետո կամ ընդունում են որոշ տարեր, որոշ փոփոխություններ ընդունում են, շատ օրինակներ կա։ Հիմա մենք նախորդ հունիս ամսին դերևս հարցում արեցինք, թե ինչ փուլում է շինարարությունը, որը պետք է ավարտվեր դեկտեմբեր ամսին, նախնական գլենդերլիզի և կառավարության միջև կնկված պայմանագրի համաձայն։ Եվ մենք գիտենք, որ շինարարությունը չէր սկսվել շինհրապարակներում գրեթե ամեն ամիս կամ մեկ-երկու անգամ այցելում ենք, նկարահանում, նաև հրապարակում ենք այդ ամենի մասին։ Եվ հարցման, մեր հարցման պատասխանը քաղաքաշինության նախարարությունը հղել էր, ուղղել էր գլենդերլիզին, գլենդերլիզը պարզապես պատասխանել էր, որ հիմա կնում է հիմնային աշխատանքներ, մենք հարցել ենք նաև շինհրապարակի տեղը, մտածեցինք, որ գուցե այլ վայրում են կառուցում և մենք տեղյակ չենք, հնարավոր տարբերակեր, բայց պարզվեց չէ, այն վայրն է, որը մենք բոլորս գիտենք, մուշ երկու թաղամասի հարևանությամբ, և ասում են, որ հիմա հիմնային աշխատանքներ են գնում և կավարտվեն, շահագործվեն 2016 թվականին, այսինքն քաղաքաշինության նախարարությունը չէր պատասխանել, այլ ուղղել էր գլենդերլիզին, գլենդերլիզը պատասխան ուղարկել էր քաղաքաշինության նախարարությունը մեզ էր։ Եվ իհարկե կար խոսք զրույցի կամ մամուլում հրապարակումները եղան, որ նախարարը կամ ինչները խոստացան, որ SSS-ը սկսվելու է։ Եվ կա մի քանի խնդիր, այդ խնդիրը մենք ստիպված եղանք, քանի որ չսկսվեց օգոստոս ամսին, մենք հանրապետության նախագահին, այսինքն ոչ միայն վարչապետին ենք ուղել, ինքը պատասխանատու էր, պատասխանատուում 3 հարցեր արձարծված վարչապետին և քաղաքաշինության նախարարությանն է ուղված։ Առաջինը ուշ երկու թաղամասը շահագործել են, բայց կա հասկայական թերություններ, հատկապես ջերուսման համակարգում, մի մասամբ է կազմակերպված, մնացածներում այդ կազմակերպված մասում էլ ծխատարները ստանդարտներին չի համապատասխանում, միջև որ սեփականաշնորհում չեն սեփականաշնորհում, քանի որ
տրամաբանորեն հասկանում եմ, թե պաշտոնական տեղեկատվություն չի եղել այդ մասին, բայց հավանաբար դեռևս քաղաքաշինության նախարարության կամ կառավարության սեփականությունը չեն այդ բնակարանները, որտեղ գործող կարգի համաձայն գրենդերթիզը շինարարություն իրականացնում է, այդ բնակարանները գնումների մասին օրենքի համաձայն վաճառվում է կառավարությանը, կառավարությունը գնում եւ անմիջապես տրամադրում է ամենտեղային երկրաշարժի հետևանքով, այս անգամ երևի բաժանումը ավելի արագ է ստացվել, քան գրենդելիզից այդ բնակարանների ձեռքբերումը։ Սա իմ ունեցած ինֆորմացիայի վրա կատարված վերլուծություններն են։ Եվ մենք խնդրել ենք 3 հարցի պատասխանը։ Իսկ շատ հետաքրքիր է, ինչ ժամանակամիջոցում են հասնում այդ պատասխանները եւ արդյոք հստակ պատասխան ակնկալում եք։ Չէ, բնականաբար հստակ հարցադրումներ է դրված եւ իրենք պետք է հստակ պատասխանեն։ Ես դեպ շատ լավատես մարդ եմ, բայց նախորդներում էլ էլ հստակ հարցադրումները։ Իհարկե, նա պարզապես իրենց պատասխանները չի համընկել իրականության հետ։ Հիմա ես ակնկալում եմ, որ իրենք պետք է ասեն, երբ է շինարարությունը վերջապես վերսկսվելու, երբ են շահագործվելու, երբ է թերությունները վերացվել և երբ է սեփականաշինումը սկսվելու մշակութային։ Լավ, շնորհակալություն, պարոն Թումասյան։ Պարոն Դավթյան, շատ հետաքրքիր է քաղաքապետարանը, որպես մարզային քաղաքային իշխանություն, երբևէ նման հարց ուղել է կամ արդյոք նույնաբովանդակ պատասխաններ ստանում է ինչ հասարակական սեկտորը, թե դուք ավելի հստակ գիտեք, ինչու չեն սկսում, ինչի՞ սկսում շինարարություն, կամ արդյոք եթե քաղաքապետարանը իրավասու է այդ հարցով նաև զբաղվել, շենքերում թերությունները չեն վերացվում, երբ է վերացվելու։ Իհարկե քաղաքապետարանն էլ հետաքրքրվում անպայման, մենք էլ միշտ դրություններ ենք ուղարկում, միշտ զանգում ենք, հետաքրքրվում ենք, եթե կառուցվելու այդ 420 բնակարանը, մեզ էլ, ոնց որ ասես պարոն Թումասյանը, պատասխանատվությունները եկե, որ կառուցելու ենք անպայման, բայց հստակ ժամկետ չգիտենք, չեն նշել, բայց որ կառուցվելու է, այդ միանշանակ է։ Եթե հստակ ժամկետներ չի նշվում, վստահ լինենք, որ եթե դրանք սկսվեն, ապա պարզե թե ինչպիսին կլինի ճակատագիրը, համենայն դեպս դրանք հիմքերից այն կողմ, հիմքերի շինարարությունից այն կողմ չեն էլ անցնելու, ի նկատի ունելով այստեղի եղանակային պայմանները։ Դե ի՞նչ կան, որ հնարավոր է ստարի կառուցեն, թե գուս հիմքերը, ծմերը երբ եկավ, ծմերը շինարարությունը բնականաբար դատարեսելու են, թե կարող եկավ նորից տակերը կնին, նորից մարդիկ կսկսեն շինարարություն անել, բայց որ կառուցելու են, այդ միանշանակ այդ գրությունները մենք ուղարկել ենք, ստացել ենք պատասխաններ և պատասխանել ենք գրգնում, որ կառուցելու են, թող բնակությունը չանգստանա, անպայման կառուցելու են։ Չհաշված որոշակի ժամկետների շարունակ փոփոխությունները։ Լավ, պարոն Թումասյան, դուք մտահոգություն եք հայտնել Ախուրյանի շենքերի մասով, 3 շենքեր, որոնք կիսակառույց են։ Հիմա տեսեք, գնելեք ես նախ կոնկրետ ժամկետ իրենք նշել են մեր հարցի պատասխանը հարցմանը, այո, ավարտվա շահագործվելու է 2014 թվականի սեպտեմբերի ամսին, որը նորություն էր, խոստումների համաձայն պետք է շահագործվեր 2013 թվականի դեկտեմբերին։ Ես ինքս չեմ հավատում, որ իրենք այդքան կարճ ժամանակամիջոցում, այսինքն սեպտեմբերի վերսկսելու դեպքում, եթե իրանք հիմա սկսեն, մի տարվա մեջ կկառուցեն 420 բնակարան, որովհետև նախորդ տարիների փորձը ևս ցույց տվեց, որ խոստացած ժամկետից 1 տարի առնվազն ուշացել է, եւ առաջի փուլում եւ երկրորդ փուլում միշտ խոստացվում էր եւ ուշանում էր շահագործումը մոտ 1 տարի, բայց ամեն դեպքում տա ասված ոչ միայն իրենց ցանկությամբ իշխանությունների սկսելը, այլ նաև մեզանից յուրաքանչյուրից է կախված, որ մենք հասարակական հնչեղություն տանք, այդ հարցը բարձրացնենք, ներգրավենք եւ ստիպենք, որ վերջին հաշվով Հայաստանի իշխանությունները են, մենք էլ Հայաստանի քաղաքացիներ ենք, ստիպենք, որ այդ խնդիրը լուծեն։ Որ 25 տարի բավական մեծ ժամանակամիջոց է, որ մարդիկ կարողտարը ապրում են ծանր ծայրահեղ պայմաններում, դեռ ինչի՞ փոխածված չեն։ Պատմության մեջ մենք կարող ենք ինեսի ռեկորդների կրկում մտնել, որ աղետի հետևանքները 25 տարի դեռևս վերացված չէ։ Նման բան ես չեմ դասակարգելու մեջ հասկանում։ Չնայած այն բանին, որ դեռ շինարարությունը չի սկսվել, բայց նաև այս 420 թիվն է շարունակ վիճելի կամ վիճարկելի, 420-ից հիմա նշվում է 450։ Ուզում եմ իմանալ եւ պարոն Դավթյանից եւ ձեզանից, ինչու է շարունակ 420 թիվը դառնում, այսպես ասեմ, ոչ ստույգ,
մեկ նշում է 420, հետո փոխում ասում է մոտ 450. Այս թվի փոփոխությունը ինչով է պայմանավորված։ Հիմա տեսեք, բնակարանների պաշտպան հանձնաժողովում, որտեղ նաև ընդգրկված է ես որպես Շիրակենտրոն կազմակերպության ներկայացուցիչ, երբ 1756-ն կառուցվեց, կար տրամադրություն իշխանությունների մոտ, եւ այդ տրամադրությունները քաղաքաշինության նախկին նախարարը փոխանցում էր հանձնաժողովում, որ այլևս սահմանափակեն շինարարությունը, բնակարանային շինարարությունը, եւ մյուս ընտանիքներին բավարարվեն ՊԳՎ-ների տրամադրմամբ։ Երկար վեճ եղավ, եթե հիշում եք, նորից մենք աղմուկ բարձրացրեցինք, նամակներ գրեցինք, նախագահի ինչ գիտեմ պաս նամակներ, եւ ապացուցեցինք, բերեցինք նախորդ տարիների փորձը, որ ՊԳՎ-ները պարզապես դժբախտություն են աղետի կոտոն եւ բնակիչներին, հենց ՊԳՎ-ների պատճառով, որ հազարավոր ընտանիքներ այսօր առանց անոտեմանի կարգավիճակի, առանց ապակայի, անհայտ ճակատագրով ապրում են վագոն տնակներում, հենց այդ ՊԳՎ-ները, եւ չենք ուզում այդ թիվը ավելանա, եւ իրենք որոշեցին, եւ մենք պահանջում ենք եւս 1000 բնակարանի կառուցում։ Քննարկում էր եղել, ես հանձնաժողովից տեղյակ եմ, եւ որոշել էին այն ամենայնիվ կառուցել եւս 400 կամ 420։ Թիվը մոտավորապես ասվել է 400-420, որովհետեւ այդ քանակի շահառուներ կան, որ կարող են փաստաթղթերը համալրել ամբողջովին եւ հանձնել բնակարանների պաշտպան հանձնաժողովին, որ համապատասխանի իրենց բոլոր պահանջներին։ Իսկ պահանջները 432-ի բավականին խիստ է, այսինքն պետք է երկրաշարժին կորցրած լինես բազմաբնակարանային շենքից բնակարան, միջոց փոխհատուցված չլինես, այսինքն սեփական տուն կորցրածները չեն փոխհատուցվում այս փուլում, եւ պետք է կարողանաս բոլոր փաստաթղթերը, մոտ տասնյակ փաստաթղթեր են, կարողանաս ներկայացնել, եւ մոտավոր հաշվարկներով ստացվում էր մոտավորապես 400-420։ Շրջանության մեջ մենք թողեցինք 420-ը, որովհետեւ ավելի մեծ թիվ էր։ Հիմա թիվը հնարավոր է լինի 430, կապված դա կախված է այն բանից, թե վերջնական ինչ տեսք կունենա այդ փաթեթը, ինչ թվային տեսք կունենա 420 թե 430։ Լավ, պարոն Դավթյան, հայտնի է վերջնական թիվ 420 թե 430 կամ 34։ Չեք գիտեք, այդ հերթացուցակում հիմա աշխատանքներ է գնում հանձնաժողովի, մարդիկ կան, որ այստեղ չեն եղել, ինչ-որ փաստաթուղթ թերի են ներկայացրել, հիմա եկել են, ներկայացնում են, քննվում են նրանց գործերը, դե հիմա կարող է 420-ը, հիմա մի 10 հոգի, 10 ընտանիք եկել են, ներկայացրել են, թարմացրել են իրենց փաստաթղթերը և ճանաչվել են բնակարանի շահառու, բնականը դուրս չեն մնալու, երիտադրին թիվ աճելու արդեն 430, կապված այդ մարդկանց հետ նաև, կարող է և աճը նվազել, կապված այդ մարդկանց փաստաթղթերի ներկայացման հետ։ Լավ, քանի որ խոս գնաց բնակարանի պաշտպան և անօթևանների հաշվառվան հանձնաժողովի աշխատանքի հետ, բոլորիս է հայտնի, որ հանձնաժողովը այս աշխատանքները քաղաքաշինության նախարարի մասնակցությամբ կամ գլխավորությամբ այդ հանձնաժողովի աշխատանքները տեղի են ունենում Գյումրիում, Շիրակի մարզպետարանում։ Հիմա այդ նիստերը չեն անցկացվում այստեղ, ինչու և ինչ եղավ, երբ որոշվեց ամբողջ հանձնաժողովի աշխատանքները, երբ ճշտում են անոտևանների հերթացուցակներ, անոտևանների փաստաթղթեր, հիմա տեղի ունենում քաղաքաշինության նախարարությունում, եթե տեղի է ունենում։ Մի քանի հանձնաժողովի նիստի մասին ամենայն դեպս ես տեղյակ եմ, զանգի հրավիրել եմ, ճիշտ է, որպես կանոն ինձ միշտ հրավիրում էին կամ հանձնաժողովի նիստի կայացման օրը կամ նախորդ շատ ուշ երեկոյան կամ նիստից ընդամենը կես ժամ, մի ժամ առաջ, բայց հասկանում եմ, աշխատանքային չեմ ուզում հետին մտքեր գտնել կամ հետևություններ անել, ամեն դեպքում մասնակցում ենք Երևանում, իհարկե անանմատ դժվար է իմ մասնակցությունը, ես տարբեր պատճառներ, առաջինը իրենք դե բնականաբար հանձնաժողովը և նախարարությունը պատճառաբանում են, որ քննարկում են, քանի որ քիչ թվով շահառուների հարց են քննարկում Գյումրեցի շահառուների, քննարկում են նաև ասենք այլ մարզերի, այլ համայնքների շահառուների խնդիրներ, դրա համար Երևանում են անում, որպեսզի օպերատիվ լինի եւ այն եւ այն։ Բայց ես հասկանում եմ, որ բավականին բարդ խնդիրներ են առաջացել Գյումրիում, կապված մերժումների հետ։ Մոտ 350-400 ընտանիքի արդեն մերժված են բնակարանը։ Բնականաբար այդ ընտանիքի ընտանիքները պետք է կան հանձնաժողով փողոքեն։ Չէ, քանի ընտանիքի թվի մեջ այդքանը մերժված։ Հիմա տեսեք, անոտվան երկտացուցակը բաղկացած է 4270 ընտանիքից։ Միջև հիմա այն փաստաթղթերը, որոնք հանձնել են բնակարանների պաշտպան հանձնաժողովին, որովհետև կան մոտ 300 ընտանիք, առհասարակ փաստաթուղթ չի ներկայացրել, մյուսներին ասենք, ովքեր սեփական տուն են կորցրել կամ մասնակի կամ դրամական փոխհատուցման ենթակետի տակ են, այդ ընտանիքներից փաստաթղթերը առհասարակ չէին
վերցնում հազար ժողովը, բայց մնացածներին վերցրել են այն ընտանիքները, որոնք փաստաթուղթ ներկայացրել են։ Կանոնակ ընտանիքներ, որ առասարակ փաստաթուղթ չեն ներկայացրել, բայց իրենք անատեբան հերթացակում երևում է, որ իրենք բազմաբնակային շենքեր են կործրել անմատ պատճառներով, կամ Հայաստանից բացակայ են, կամ ընտանիքներում կան վիճաբանություններ, չեն կարողանում համալրել։ Խոսքը փաստաթուղթ ներկայացրած ընտանիքների, ում կործերը քննել են, մոտ 400-ին հասնում է 396-ը, թե ինչ է, բայց դա փոփոխության ենթագայի յուրաքանչյուր հանձնաժողովում քննարկվում և նման որոշումներ է կայացվում։ Հիմա այդ ընտանիքները բնականաբար կփողոքենք կային այդ հանձնաժողով, և նաև պատճառաբանություն կա, երբ հանձնաժողովի աշխատանքները նորմալ հունով մտնորոդը մասնելու համար Երևանում են անում, թեև Երևանում ես այդ մի քանի անգամ տեսել եմ, որ բավականին մեծ թվով կիմրեցիներ, շահումներ լսում, իմանում և մասնակցում են այդ հանձնաժողովի աշխատանքների, բայց ամեն դեպքում պետք է վերակազմվի, մարդկանց պետք է վերջնական պատասխան տրվի, եթե մերժված է, մերժման պատճառները պիտի բերվի, թե այստեղ ավելացնեմ, որ մերժումները առհասարակ չի նշանակում մարդը անհատականի կարգավիճակը կորցրեց, մերժում է այս ծրագրով, որը իրականացվում է կառավարության կողմից աղետի կոտում, բնականաշինության, այս ծրագրով է մերժում, բայց իրենք մնում են անհատականի հերթացակում, հաշվառված։ Պետք է հետագայում նայվի այդ անհատականի հերթացակը, ինչ-որ մի ձևով պետք է լուծվի, կամ մարդը բնակարան է ստացել, կամ առհասարակ մարդը ինչ պատճառներով անհատական չպետք է ճանաչվի, որտեղ հնարավոր է այս ծրագրով ինքը մերժվի, բայց մեկ այլ պահելարման կամ մեկ այլ ծրագիր ընդունի իշխանությունները, կառավարությունը և ինքը շահառու ճանաչվի։ Լավ, շնորհակալություն, պարոն Դավթյան, քաղաքաշինության նախարարությունում գումարվող այս հանձնաժողովի նիստերին վստահ եմ, որ քաղաքապետարն ունի ներկայացուցիչը։ Որոշակիորեն, ինչքանով եք տեղեկացված այդ հանձնաժողովի աշխատանքներում, ինչ ընթացք են ստացել հենց անոթևանների, փաստաթղթերի վերանայումները, և արդյոք նպատակ չկա դիմելու, որպեսզի այդ նիստերը գոնե մեկ ամսվա մեջ գոնե մեկ անգամ հենց Գյումրիում անցկացվեն, քանի որ պատկերացրեք անոթևան ընտանիքը յուրաքանչյուր փաստաթղթի համար կամ մերժման համար քանի անգամ պիտի գնա Երևան ու գա։ Ինչու՞ չէ, տարբերակ է, կարելի է առաջարկել, որպեսզի նիստերը անցկացնեն Գյումրիում, այդտեղ ոչինչ չկա։ Երբ պարբերաբար նիստերը այստեղ էին անցկացվում։ Պարբերաբար, այո, անցկացվում են այստեղ, բայց նաև 2008 թվի 1024-ին որոշումը արդեն որոշվեց, որ նիստը ղեկավարում է, այսինքն բնականաբար պաշտպանում է քաղաքաշինության նախարարը իր կողմից ստեղծված հանձնաժողովի միջոցով։ Հիմա Գյումրու քաղաքապետարանից պարոն Պալասանյան Սամվելի հրամանով այդ նիստերին մասնակցում են Գյումրու փոխքաղաքապետ Մալխասյան Գուրգենը, ինքն այնտեղ լիազոր ներկայացուցիչը, Գյումրու քաղաքապետարանի իրավաբանորեն այդ ամեն հարցում պետք իրավաբանորեն մոտենալ, մասնակցել լինել, հիմա ակտիվ մասնակցում ենք, մարդկանց շահերն ենք պաշտպանում, որպեսզի մարդիկ դուրս չմնան, ուզում ենք, որ բոլորին բավարարենք իրենց բնակարաններով, չլինեն մարդիկ, որ դուրս մնան այս ծրագրից, բայց ինչպես նշեց նաև պարոն Թումասյանը, եթե նույնիսկ մերժված են, շահառու մնում են, դուրս այս ծրագրից, այս հերթացակից դուրս չեն գալիս։ Հիմա ուղղակի այս ծրագրով 420-ը կառուցենք դան, հետո նոր կանցնեն մյուսներին, միանշանակ անցնելու են, թե չէ մարդիկ անոթևանի կարգավիճակով են, ոսկ լինի դուրս մնալ։ Այսինքն հիմա քաղաքապետարանը նաև ընդունում է անոթևանների դիմումներ։ Հիմա այս պահին ոչ, հիմա այդ անոթևանի դիմումները մինչև 2008 թվականի նոյեմբերի 1-ն է ընդունվել, դրանից հետո 432 կառավարության 1950 թվի 10-ից որոշմամբ արդեն այդ հերթացակը փակվել է, չկա հիմա հերթացուցակ, չկա։ Շնորհակալություն, իհարկե պարոն Թումասյան, հավանաբար նաև այս խնդիրը քննարկված կլինի նախարարությունում, այս հանձնաժողովի նիստերում գյուղական կիսակառույցների մասին է, որ շարունակ այս հարցը մնում է օրակարգում, որ պիտի կառուցվի, ու ոչ մի կիսակառույցի շինարարություն գյուղական համայնքներում սկսված չէ։ Հասարակ բնականաշինությունը աղետիկ կոտում սարեսված, մի տարի է սարեսված վիճակում, այսինքն ընդրություններից հետո շինարարություն չի ընդանում, ինչպես Շիրակի մարզում, տեղակի նաև այլ համայնքներում։ Եվ ցավալին այն է, քան որ Ախուրյանի մասին դուք ակնեղն հարցը տվեցիք, Ախուրյանում ավելի ցավալի վիճակ կստեղծվի, որովհետև կիսակառույց շենքերը կանգնած են, մի տարի արդեն ձյան անձրևների տակ են այդ կիսակառույցները, իսկ գլենդերիզնը չէր փայլում իր շինարարական, չգիտեմ, հմտություններով, հիմա ևս մեկ տարի, եթե դրանք մնան առանց կտուրի
առանց, չգիտեմ, ավարտական կոնը տեսքի բերելու, բավականին լուրջ խնդիրներ կառաջանան որակի հետ կապված շենքերի։ Դրա համար իշխանությունը ամեն ինչ պետք է անել, գոնե Ախուրյանի այդ կիսակառույց մի քանի շենքը ավարտական տեսքի բերեն, լավ ասենք Գյումրիում, եթե սկսեն սեպտեմբերին իրենց խոստումների համաձայն կամ չգիտեմ հրաշքով քիչ արտանա իշխանությունների մոտ եւ իրենք այնուամենայնիվ որոշեցին։ Այնուամենայնիվ տարեվերջում դրանք ավարտել։ Գոնե հա, ավարտի չէ, գոնե հիմնային իրականում հիմնային աշխատանքները կանեն։ Գյուղական համայնքներում հսկայական էլի խնդիրներ ստեղծեցին։ Դե Հայաստանում որ խնդիրը ցկցկվում է, սովորաբար առաջ է գալիս այնպիսի մի խնդիրներ, որի լուծումը լուսման համար նորից, չգիտեմ, տասնամյակներ է պետք։ Հիմա տեսեք, գյուղական համայնքներում, երբ որ տարիներ առաջ կադաստրը բոլոր տնագային ավաններում, տնագային տնտեսությունները սեպականաշնորհել եւ մարդկանց որպես բնակարան էր հաշվառել, հիմա բոլորս էլ հասկանում ենք, իշխանություններն են հասկանում, որ կադաստրի մեխն է եղել։ Իհարկե, այդ տվյալ ընտանիքի եւս մեղավոր է։ Այս դատարաններում դատական վճիռներ կան, որոնք իշխան բնակչի է եղել։ Այո, բայց ամեն դեպքում դա massական բնույթ է կրել։ Եվ իշխանությունը հասկանում է, պարզապես պետք է իշխանությունը փաստացի վիճակից, որովհետև սկզբում կար տրամադրություն, որ հանձնաժողով ստեղծվի, գնա հանձնաժողովը տեսնի, նկարահանի, չգիտեմ, տեսնի, որ այնուամենայնիվ ժամանակավոր կառույց է եւ ոչ թե սեփական տուն, եւ թույլատրեն օգտվել բնակարան ստանալու իրենց իրավունքից։ Բայց հետագայում հավանաբար էլի միջոցների պակասի կամ իշխանություններից եկած հրահանգի կամ ինչ-որ բանի պատճառով այդ աշխատանքները դադարեցված։ Այն լավատեսությունը, որ նորից ծրագիր կընդունեն, ես այդ լավատեսությունը չեմ կիսում, որովհետև իշխանությունները այս 420-ը չեն ուզում անել, ուզում են պարզապես թոտապել այդ բեռը տարբեր պատճառաբանությունով։ Իրենք ընդունում են մի կարգ, ասում են, ով այս կարգի սահմաններին համապատասխանեց, կճանաչվի շահառու եւ բնակարան կստանա։ Ով չէ, իրենք են ընդունել այդ կարգը, բայց կարգ ընդունելիս պետք է հաշվի առնել, թե մարդը իրականում իր գրաշարժի բնակարան կորցրել է, փոխհատուցվել է, ծանր վիճակում է ապրում, թե չէ։ Այսինքն առանց հաշվի առնելու այդ պայմանները, սոցիալական բնակարանային պայմանները, իրենք մի կարգ են ընդունում, սկզբում եթե մի քանի փոփոխություն չանեին, 500 բնակարան է բավարար էր կառուցել, վերջ կփակեն այդ թեման։ Եթե ասենք այդ նոտարի վավերացված բացական տամների վերաբերյալ նոր մեր առաջարկությամբ չընդունեին, կամ բազմանտամ տանիքների կիսվելու այդ իրավունքը երբեւս կիսվելու այդ որոշումների փոփոխությունները չանեին, մարդիկ չէին կարող համապատասխանել, ծնել իրենց փաստաթղթերը, իրենց կարգավիճակը, որ բնակարան ստանային, եւ իշխանությունները կարող էին համարել, որ վերջ, դուք չեք համապատասխանում մեր պահանջներին, հիմա իրենք կարող են պահանջներ դասել, որ 2 մետրից բագաժ չլինի շարուն, մենք բնակարան ստանանք։ Լավ, ընդունենք հեռախոսազանգ, հետո կշարունակենք զրույցը, մենք լսում ենք ձեզ։ Այո, ձեզ լսում ենք։ Բարև ձեզ։ Ուրեմն հարցս կուզեմ պարոն Թումասյանին, Քրիմյան հայրի 48 շենքի բնակիչներից են զանգահարում։ Մոտ մեկ ամիս առաջ պարոն Թումասյանն եկավ ստեղ շենքի բնակիչների հետ, դրանք շենքը նայեց, դարձ անպայման հետամուտք կերնեմ, որ թոնոր կազմակերպություն կդնի մեր շենքը վերակառուցելու, բնակիչներին հանձնելու, շենքին աշխատանքներ որ կար, դեռ կդուրի հարցն էր, մեր հարգը մտի հանվիր, կդուր կառուցվի, մնացածը բնակիչները համձենարվել ու իրանց ուժերով սարքեն իրացնները։ Ու մինչև առեսօր ոչ մի ադմ չենք դրական պատասխան, ոչ մի ադմ չենք խոսքի նորություն, մենք չենք ստացել, չենք ձենք իմանալ, թե չենք ինչ-որ հետամուտ եղել է այդ հարցով, թե չէ։ Լավ, շնորհակալություն։ Եթե չեմ սխալվում, Խրիմյան 48 շենքը, հայերիք Խրիմյան հայերի 48 շենքը, այն շենքն է, որը միհատվածն է, որը ճանապարհի, նոր ճանապարհի կառուցման խնդիր է դրված, բայց բոլոր դեպքերում, եթե ձեզ դիմել են պարոն Թումասյան, ինչքանով եք իրավասու եղել լսելու նրանց եւ այս հարցը մինչեւ ուր եք բարձրացրել։ Գիտեք, առհասարակ Շիրակ կենտրոնից եւ ծավալի շատ եմ պահանջում, հասկանում ենք, ակտիվ կազմակերպություն է, տարբեր դոնորներ է, մոտ մի տարվա միջ 14 բնակարան ենք միջնորդել, տարբեր դոնորներ կդել, որ կամ էլ նրա համար են դիմում, որ հանձնաժողովում եք ընդգրկված։ Չէ, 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 հանձնաժողովը կապ չունի։ Պարզապես այս խնդիրներով զբաղվող կազմակերպությունը դիմում են։ Առաջինը մենք տեսանյութը պատրաստեցինք այդ շենքը, իրականում շենքը եւ նման տասնյակ շենքեր կան, որ ափսոս են քանդվել։
Այսինքն դրանք որքան շուտ մենք կարողանանք ամրացնել, հիմա տես այս շենքը մոտավորապես 10-12 բնակարան, ազատ բնակարաններ կունենա։ Եթե շենքը նվազ միջոցներով ամրացնեն, առավելես շենքի նախկին բնակիչները եւս շահագրգռված են, որ իրենք ներդրում ունենան շենքի ամրացման գործում։ Լավ, ինչպեսի պատասխան եք ստացել դուք։ Եթե դիմել եք այս շենքը, մենք այդ տեսանյութը պատրաստել, մենք աջակցել ենք, խորհրդում ենք տվել տարբեր հարցեր ենք։ Միջին մայլ այդ քննարկումը կնում է շենքի բնակիչները եւ ոչ միայն 3 ամիս առաջ, երկու առաջել է մեր շենքում եղել իդեպ։ Բանը եւ այդ տեսանյութը ամբողջ համացանցում տարածել ենք, որովհետեւ մենք ոնց ենք աշխատում, մարդկանց երբ որ տոնով ենք գտնում։ Մենք վիդեո տեսանյութը պատրաստում, տեղադրում ենք համացած, ուղարկում ենք, ասենք, չգիտեմ, ամերիկյան հերոստանգի, ամերիկայում հերարցակող, այդ թվում նաեւ, ես գիտեմ, որ շանտ եւս ցուցադրել է որոշ ռեպորտաժներ ամերիկայում եւ մեր բարեկամների միջոցով, ասենք, ամերիկայի Մելվիս Մադաթյան, օրինակի համար, որ շահագրգռված է տարբեր ընտանիքների օգնել։ Փոքր օգնությունները հնարավոր է, բայց այդ շենքին հսկայական գումարներ է պետք։ Առավել շենքի փաստաթղթային խնդիրները պետք է լուծվեն։ Սա մենք կարող ենք որպես հասարակական կազմակերպություն աջակցել, հրապարակայնացնել, հանրայնացնել այդ խնդիրը, բայց մենք չենք կարող նախ ես չի որ ես ասել եմ, ես կգտնեմ, ասենք մենք կփորձենք հանրայնացնել, դոնորներ գտնելը, եթե դա կան հեշտ լիներ, մենք մի քանի դոնոր կգտնենք, անհատապանության խնդիրը քաղաքում կլուծենք ու վերջանար գնար, բայց իրականում իշխանություններն են մի բանդի անեն, էլի կա մարզպետարան, կա քաղաքապետարան, լավ, շնորհակալություն։ Միա շիրակ կենտրոնով չէ՞։ Լավ, շնորհակալություն, մենք զրույցը կշարունակենք օգտագից հետո։ Շարունակում եմ ես զրուցել քաղաքապետարանի համայնքային գույքի հաշվառման կառավարման բաժնի պետ Արտյոմ Դավթյանի եւ Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի հետ։ Ի վերջո, անօթևանների թիվը ինչքան է Գյումրիում։ Էս ամենաբարդ ամենաբարձր խնդիրն է, երբ 4 տարին է մենք անտատ մեր վերլուծությունների, ուսումնասիրությունների, դիտարկումների հիման վրա մոտավորապես ներկայացրել էինք նաև որոշակի հաշվառման գործընթաց է գնացել Շիրակ կենտրոնում, երբ որ օգնություն ենք տրամադրում, աջակցում ենք կամ այդ ամբողջ ծեր հաշվառումն է դա։ Այո, մեր թվերով եմ ես խոսում։ Հիմա 4279 նկատում ենք, որ անօթևան երկրածայրում հաշվառված են, եթե 420-ներ կառուցեն մոտավորապես 3200 բնակարան կլինի, կմնա 1000 ընտանիք, այսինքն մենք հաշվառված 1000 ընտանիք անօթևան երկրածայրում մնում է բաց, և գումարած նրան մոտավորապես 3500 ընտանիք, ովքեր տարբեր պատճառներով կամ նախկինում փոխադրվել են, կամ այլ համայնքներից են եկել, կամ ՊԳԲ-ին ստացել, կամ բնակարանները վաճառել են, կամ բազմանդամ ընտանիքներ են կիսվել են, կամ պարզապես 2008 թվականի նոյեմբերի 1-ը չեն հասցրել դիմել համայնքին եւ հաշվառվել, կամ ապրում են ամբրասման ենթակա շենքի ներքո։ Այսինքն 4500 ընտանիք։ Այո։ Լավ, ասում եմ, մեր թիվը, այդ թիվը Շիրակ կենտրոնը, որ սկզբում մենք 4500 թիվը ասում ենք, եւ նախարարություն եւ այդ հանձնաժողովը զարմացած նայում են, որ հիվանդ չէ, ինչ 4500, եւ բայց հիմա ես տեղյակ եմ, որ քաղաքապետարանը, որ ուսումնասիրությունները իրականացրել է կամ հաշվառում, մոտավորապես տանում են այն թիվը, որ թիվը մենք 4 տարի ասում ենք։ Այդպես է, պարոն Դավթյան, 4500 թիվ ենք ստանում։ Գիտեք ինչ, արեք մի տարանջատենք, երկրաշարժի հետևանքով անօթևանը եւ ոչ երկրաշարժի հետևանքով։ Եթե եկել են ուրիշ համայնքներից, հիմա այստեղ բնակվում են, տնակների մեջ անօթևանի կարգավիճակ են։ Չունեն անօթևանի կարգավիճակ, բայց փաստացի բնակվում են։ Չունեն, բայց հիմա որ տեսնում ես մարդը ապրում է տնակում, չունի տուն, դե հիմա համարում են անօթևան։ Այդպես է, բայց եթե վերցնենք որ երկրաշարժի հետևանքով կառավարության այդ չափորոշումներով, կա մոտ 1300, մոտ եմ ասում ես, տվյալ չեմ ասում, կոնկրետ մոտ 1300 ընդանիք անօթևան, մինչև 2008 թվականի նոյեմբերի 1-ի հաշարված ես երկրաշարժի կապված։ Հիմա մենք ելենք Գյումրու քաղաքապետի պարոն Պալասանյան Սամվելի հանձնարարությամբ, մենք ելենք հաշվառում այդ ամեն ինչը։ Հիմա կոնկրետ Գյումրի քաղաքում գնում ենք գույքագրման աշխատանքներ, հաշվառում ենք ամբողջ տնակային ցանցը, իշքան տնակ կա, իշքան անատոևան կա, ով է բնակվում, ինչու է փակ, ինչու է ստեղ չեն, այդ ամեն ինչը պարզաբանումները պահանջում։ Լավ, այդ գույքագրմանը կանրադառնանք հեռախոսազանգը լսելուց հետո, լսում ենք ձեզ, ձեր հարցը։ Ալո։ Այո։ Բարևձեզ։ Պարոն Թումասյանին։ Պարոն Թումասյանին, երկրաշարժի ժամանակ ունեցել ենք սեփական տան գրանցում, հիմի տվյալ բնակում ենք տնակում, միակ օմանից նորազյուտ դիներ, նոր հանդերձ,
Պատճառը հանդիսանում սեփական տան կանացումը, կուզենայինք իմանանք ինչ տարբերակներ կա, աշխատ ունենք հույս, որ մենք էլ նոր բնորան կստանանք։ Գիտեք, ես երազում եւ ցանկանում եմ եւ անելու ենք ամեն ինչ, որ իշխանությունները շարունակեն աղետիկոտու վերականգնման ծրագիրը եւ իրենց խոստացած նախկինում, երբ որ մենք հարցումներ էինք ուղարկում նման դեպքերի համար այս ընտանիքների, որոնք ես համաձայն չեմ նաեւ այն արդարադության հետ, որ երկրաշարժի հետևանքով չեն, եթե երկրաշարժիչները այս խնդիրները եւս չէին ծագի եւ այս մարդիկ այս նման վիճակում չէին հայտնվի, այսինքն երկրաշարժի պատճառով է կամ իշխանությունների ընդունած աղետիկոտու վերականգնման ծրագրի պատճառով է, որ այս մարդիկ հայտնվել են այս իրավիճակում։ Իրենք խոստանում էին նախկինում տարբեր խնդիրներ են սեփական տան գրանցում ունենալու ապրել տնակում, բայց սեփական տունը կորցնել ու ապրել տնակում։ Դե մի մարդ եթե ամուսնացած է սեփական տունը, սեփական տուն հասկացողությունը հիմա Գյումրի սեփական սեկտորի մոտավորապես 60%-ը շատ քիչ դուրս եկած փոքր բաներ են, որոնց վրա կան գրանցված մինչև 50-60, 80 կամ չգիտեմ 40 մարդ կան։ Եվ այդ մարդիկ եթե ամուսնացած է, գնացել են, հիմա ապրում են տնակում, երկար տարիներ անօթևան կարգավիճակում են, եւ պետությունը որևէ արդյունություն չի տվել, չգիտեմ, այդ մարդկան չի բարելավեցել, մնում են անօթևանի կարգավիճակում։ Հիմա այլ խնդիր, եթե ինքը տուն ունի, կան նման դեպքեր, երբ որ ինքը քարաշեն, լավ շենքում տուն ունի, տունը տվել է վարձով, ապրում է տնակում, սրանք այլ դեպքեր են, պետք է ուսումնասիրվի, ես համաձայն եմ քաղաքապետանի հետ, բայց նման կան դեպքեր, երբ որ ասենք բնականից մերժման, ինչի ասենք ինքը հարս է գնացել այդ տանը, որ պետք է բնական անստանալ, բայց ինքը ունի իր հայրական տան գրանցում։ Հիմա ասում են, եթե անչափահաս երեխաներ եկա, մոր հետ է հաշվում հայաստանը։ Հիմա կառավարությունը ինչպես է, հիմա կառավարությունը նախկինում խոստանում էր պարլամանտ ծրագիր, հիմա այս վերջերս այդ պարլամանտ ծրագրի մասին նույնիսկ շշուկ չի անում, այսինքն այս մարդիկ փոշմանել են, փոշմանել են, եւ հիմա պետք է փոշմանել այլ բանը, հնարավորությունները այլ։ Չէ, հնարավորություններ միշտ կա։ Ես չեմ հավատում, որ հնարավորություններ չունեն։ Հնարավորություններ հնարավոր է ստեղծել միշտ։ Հնարավոր չի կարող պատահի, որ նման փոքր խնդրեմ է, իսկ սա փոքր խնդրեմ է։ Հսկայական միշտ փողոդա են կառուցում, չգիտեմ, միլիարդներ են։ Ես համոզված եմ, որ մի քանի օլիգարխի գրբանի գումարով իրենք կարող են աղետիկոտուն իսկ խնդիրը լուծել։ Պետությունը ունի այդ միջոցները այդ խնդիրը։ Պարզապես տարիներ շարունակ նաև մեր մեղքն է։ Հիմա տես ինչ արեցինք։ Քաղաքի կենտրոնական մասից դիտավորյալ տնակները հանեցին, շատ մարդկանց չփոխադուցելով։ Մարդկանց պարզապես քշեցին քաղաքի ծայրամասերի տնակային ավաններ, որովհետեւ քաղաքի հյուրերին աշխից հեռացել նորից տնակ։ Այո, հյուրերի աշխին, որովհետեւ չի Երևան, իր հավանաբար ծրագիր էր իշխանությունների կողմից։ Մենք բոլորս այդ տարիներին երբ համացածն էլ կան զարգացած չէր, կամ չգիտեմ, քաղաքացիական հասարակությունը զարգացած չէր, քիչ աղմուկով, հատուկ այդ մարդիկ աղմուկեցին, հանեցին կենտրոնական մասից, կենտրոնական մասը դրեցին, վաճառեցին անհատներին, անհատները կառուցեցին քարե նույն տնակները միայն քարից, բանը, քաղաքի տեսքը կորավ, եւ հիմա այն մարդիկ իրենց դարձավով ապրում են, եւ հազարավոր խնդիրներ է առաջ գալիս այդ տնակային ավանները, որ առաջ պետք է հանվեն։ Յուրաքանչյուր երկրորդ տնակում հիվանդ կա, հաշվանդամ կա, այդ մարդիկ այդ պայմանների մեջ հոգեկան խանգարում են ստանում, տարբեր հիվանդություններ են ստանում։ Հեռախոսազանգ ունենք, հեռուսադիտողին լսենք, կշարունակենք։ Լսում ենք ձեզ։ Այո։ Լավ, կշարունակենք, հավանաբար նորից կմիանա հեռուսադիտողը, պարոն Դավթյան, տնակների գույքագրում հաշվառում գնում է, թե ավարտվել է եւ ինչ պատկեր ունեք, ովքեր են ապրում այսօր տնակներում, կիսված ընտանիքներ են, թե գյուղից քաղաք տեղափոխված ընտանիքներ են, մոտավորապես ինչ թիվ է պարզել քաղաքապետարանը, եւ քանի տնակային ավաններ կան Գյումրիում։ Գյումրիում հիմա կա 96 տնակային ավաններ, հիմա ամեն տնակային ավանում մոտ թվեր եմ ասում ես, կա 40 տնակ, այսպես ասեմ, հիմա այս պայթերությամբ մոտավորապես մոտ հաշվարել ենք 3700-ի մոտ թիվ, 3700 տնակ, այո, բայց ոչ կոնկրետ 3700, այլ 3700-ի մոտ, որովհետև հիմա գուցե ավելի լինի, գուցե միտեղ 96 տնակային ավան եմ, գնում ես, նայում ես, ինչ որ միտեղ չի երևում, ինչ որ սեփական տան բակում է դրած այդ տնակը, վերջը, այդ նայում ենք, ու նաև դրա այդ մեկտեղ հիմա տնակները ապամոնտաժում են, կավված բնակարանների մուշ թաղամասից այդ բնակարանը ստացած մարդիկ իրենց տնակները ապամոնտաժում են, որպեսզի կարողանան հետագայում սեփական աշխատել իրենց բնակարանը, հիմա դրա համար այդ թիվը փոփոխական թիվ է, չի կարելի ֆիքսել այն թիվի վրա, հիմա ամբողջ Գյումրի քաղաքում
Հաշվարել ենք մոտ 3700 տնակ։ 3700 տնակից հիմա ուզում ենք մենք հաշվարել քաղաքապետի հանձնարարությամբ կոնկրետ ովքեր են բնակվում այդ տնակներում։ Ունեն անօթևանության կարգավիճակի որոշակի պատկեր կա, նրանք անօթևան ընտանիքներ են, կիսված ընտանիքներ են, նորից անօթևան, թե անօթևանի կարգավիճակ չունեն, բայց եկել տնակում են բնակվում։ Դե ասում որ կան տարբեր, տարբեր, ամեն ինչ կան, կան որ անօթևան են։ Կա որ փոխադուցվել են արդեն բնակարանով ժամանակին, հետո ինչ ինչ պատճառով, այո, վաճառվել, վաճառել են բնակարանները, եկեք հիմա տնակում են բնակվում։ Կա որ ուրիշ համայնքներից են, կան որ բազմանդամեն տնակը մնացել է։ Կա որ մարդիկ ընտանիքները հիմա պատկերացրեք 25 տարի անցել է երկրաշարժից հետո, արդեն ենթադրենք ընտանիքում եղել է 3 տեղ, հիմա 3 տեղն են իր ընտանիքները։ Հիմա մարդիկ չեն տեղավորվում այդտեղ, չէ՞, բնակության։ Արդեն բնական է, թիվը աճում է։ Լավ, պարոն Դավթյան, քաղաքապետարանը ստացել է հարյուրավոր դիմումներ ընտանիքներից, ովքեր տնակներ են ուզում, ովքեր են տնակ պահանջողները, և կան քաղաքապետարանի տնակ, այսպես ասեմ, պահեստային տնակներ, որոնք կարող եք տալ այդպիսի ընտանիքների, ովքեր դրա կարիք ունեն, որ ձեզանից նաև տնակ են ուզում։ Իհարկե կան տնակ ուզողները, կան տնակ պահանջողները, կան քաղաքապետարանից, բայց ասեմ, որ քաղաքապետարանում տնակ, այդպես հասկացություն առկա չի, որովհետև ոչ պահեստայինը բան չկա, ինչի համար չկա։ Նախև առաջ այդ տնակը, երբ որ մարդիկ բնակարան են ստանում, տնակ իրենց սեպականն է։ Այդ տնակը ապամոնտաժում են, տարածքը մաքրում են և գնում են։ Իրենց սեպականն է, չեն ազում քաղաքապետարանը, որպեսզի քաղաքապետարանը այդ տնակ հանձնի մեկ այլ ընտանիքի։ Իսկ քաղաքապետարանում տնակ չկա նման պահեստային ինչ-որ տնակներ։ Իսկ ովքեր են ուզում տնակներ, ուսումնասիրել եք, որ ընտանիքներն են։ Ընտանիքները շատ կան, նայած ինչ ընտանիք, կան ընտանիքները, որոնք բազմանդամ են տնակ են ուզում, չեն արդեն մեկ տնակի մեջ չեն տեղավորվում բնակության համար, կան որ եկել են ուրիշ տեղերից, հիմա ասում են, որ տնակ տվեք, այստեղ տնենք ապրենք, այստեղ աշխատում ենք, տվեք, շատ տարբեր սոցիալական բան, կա տնակ, որ ասում է, արդեն փտել է կրիշը, տանիքը կատում է և այլն, այլն, հա, պիտանի չէ, խնդրում եմ ուրիշ տնակ հատկացրեք, կան տարբեր… Լավ, մի ժամանակ վերջին տարիներին Բուլվարային թաղամասի բարձրահարկ շենքերը բավականին, այսպես ասեմ, պահեստային բնակարաններ էին, ովքեր տուներ պահանջում կամ ինչ-որ կացարաներ պահանջում, ամիջապես ուղղորդում էին Բուլվարային թաղամասի բարձրահարկ շենքեր, ընդուպ դրանք այն շենքերն էին, որոնք որևէ կառույցի կողմից չէին սպասարկվում։ Հիմա Բուլվարային թաղամասում կան փակ դռներ, ազատ բնակարաններ։ Գիտեք ինչ, փակ դռները, այդ այն դուրն է, կարող է մարդու բնակարանն է, դուրը իր սեպական, դուրը դուրը, չէ, ազատ բնակարան, իհարկե ազատ բնակարաններ չկան, ոնց կարող են ազատ բնակարան լինել, երբ որ այդ շենքերը կառուցվել են երկրաշարժի տարիներին ու դրանից հետո անցել է 25 տարի, ոնց կարող ազատ բնակարան լինել։ Այսինքն բոլորը բնակեցվել են։ Այո, բոլորը բնակեցված են։ Բնակեցված են, սեպականության իրավունքով են բնակեցված, բարձրակալության իրավունքով են բնակում մարդիկ այնտեղ, կան նաև մարդիկ, որ իմ բացակայում են Հայաստանի Հանրապետությունից, նորից ուրիշ մարդկանց, ուրիշ ընտանիքներ են, հատկացել են բարձրակալության իրավունքով, երկրորդ ընտանիքին, բայց այդ բնակարանը այլոց իրավունքներով արդեն ձանրաբերնված է, կա նման դեպքերը շատ կան, բայց որ ասես ազատ բնակարան կա, որ քաղաքապետարանի իրավիճան տակ է, որ կարող ես ինչ-որ նման օտեվանի դրամատել, չկա նման բան, ընդհանրապես Գյումրի քաղաքում նման բնակելի տարածք, որը պիտանի է բնակության համար, առկա չի մեր այս քաղաքական արդյունքներում, չենք տեսել մենք նման բան։ Ես համարյա մեկ տարի քաղաքապետի հանձնարարության պարոն Պալասյանը ասանվելի կատարում են քաղաքական աշխատանքներ, շենչինություններ, բնակարաններ, ֆունդիտներ, խնդրեմ։ Այդ քաղաքական ժամանակ է, ինչ է բացահայտվել, որ փաստացի փաստաթղթերով կան, բայց իրականում շենքեր չկան, այդ շենքերը չկան։ Հիմա գիտեք ինչ, թաղամասերում էին, գիտեք ինչ, հիմա վիճ վարձումից տվյալներ ունենք, 1552-ից մոտ շենք կա Գյումրի քաղաքում, բայց հիմա Գյումրի քաղաքապետարանում կան նոր բաժին է բացվել, համատիրությունների մոնիտորինգի բաժին, որը ակտիվորեն համագործակցում է համատիրությունների հետ, որպեսզի կարգավորես բնակիչների հետ խնդիրները, հարցերը։ Հիմա այդ տվյալներով մոտ 800 շենք ունենք մենք, գույքագրում ենք, գույքագրեք միջավայրը 800, 700 շենք չկա, իսկ 700 շենքի ճակատագիրը, խնդրեմ, երբ որ դուք Շիրակացի փողոցից դառնաք Մարմաշենի խճուղին, այդտեղ կա Մուշ առաջի թաղամաս, այդտեղ կա Շերամ առաջի երկրորդ, այդտեղ կա Շիրակացի թաղամաս, Աճակոյման հատվածում կա Աշոս թաղամաս, գնում է սաղ կիսավեր, բլած, քանդված, թալանված, թալանված, չկա շենքը, բայց կա քաղաքապետարանը, այսպես ասեմ, հաշվեկշրում կա այդ շենքը, բայց որ գնում ես նայում ես ագնադիտական, չկա այդ շենքը, այսպես այն բանն է, չէ, ասում ամանում կա, անուկա ամանում չկա, հիմա ես մերն է։ Լավ, շնորհակալություն, պարոն Թումասյան, շատ կարճ, մեկ րոպեի շրջանակներում նամակի պատասխան երբ եք ակնկալում կառավարությանը դիմաց։ 10-10
15-ից ես հույսով եմ նամակի պատասխանը կստանանք եւ բնականաբար կհրապարակենք նաեւ տեղակայենք ձեզ եւ հասարակության պատասխանների մասին։ Շնորհակալություն, այսքանը հաջողություն ձեզ։